Խաչատրյան, դերևս աղմկալուց գաղտնալսման ասուլիսի ժամանակ հայտարարեցիք, որ մարտի 1-ի գործը բացահայտելու եք, բայց մենք տեսանք օրերս, մենք հրապարակեցինք, Գեղան Պետրոսյանը մարտի 1-ի գործով մեղադյալը արդարացվեց։ Ու ստացվեց այնպես, որ այս գրեթե տևական ժամանակ 4 տարի պաշտոնավարում եք, եթե չեմ սխալվում։ 5 տարի պաշտոնավարում։ 5 տարի, 2 տարի որպես հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ եւ շուրջ 3 տարի որպես հատուկ հնչական ծառայության պետ։ Եվ չբացահայտվեց այլպես էլ այս սպանությունները։ Մեր երկրի համար զգալի այս թեման մնաց չբացահայտված։ Ես բազմիցս այդ մասին խոսել եմ, սպանությունների չբացահայտման պատճառների մասին խոսել եմ։ Դա խոստացել էիք, պարոն Խաչատրյան, որ բացահայտելու եք։ Ես ասել եմ սպանությունները բոլորը բացահայտել։ Մարտի 1-ը բացահայտվելու է։ Մարտի 1-ը բացահայտել ենք մենք։ Դուք ո՞վ եք ժամանակ տվել 18 գնդակահարելու։ Հարգելիս, մեղադրական եզրակացությունը մարտի 1-ի գործով, որքանով ինձ հայտնի է, արդեն հասանելի է։ Կարող եմ վերցնել նայել բոլոր մեր եզրահանգումները, ապացույցները, բոլորը շարադրված են, 1000 մեղադրանքներ են առաջադրվել այդ գործով, մեղադրանքներ են առաջադրվել և հրամանտվողներին, և սահմանադրական կարգը խախտողներին, պարզապես սահմանադրական դատարանի որոշումից հետո, կորեկտ չէ, ես սահմանադրական դատարանի որոշումից հետո այլ կարծիք հայտնեմ, բայց վերցրեք մեղադրական եզրակացությունը, կարդացեք, յուրաքանչյուրը ունեցել ձեր կարծիքը, և ձեր բերված ապացույցների վերաբերյալ, և իրադարձությունների վերաբերյալ, և հազարից ավել պարկուչները կեղծելու վերաբերյալ, և քրեական գործի նյութերը կեղծելու վերաբերյալ, վերցրեք նայք։ Սարգացած երկրներում նման ձախողման համար հրաժարական կտրվում։ Իսկ ինչ վերաբերում է Գեղան Պետրոսյանի արդարացմանը, լսեք, ավելի լավ կլիներ, որ ոչ բավարար ապացույցներով մարդու վերաբերյալ գործնուարկային դատարան զարգացած ժողովրդավարական երկրներում և արդարացման դատավճիռներ են լինում, և արդարացման հիմքով քրեական հետապնդման դատարացումներ են լինում, դա նորմալ երևույթ է։ Նման ձախողումների համար դուք փաստացի անձին կալանքի տակ պայծիկ, պարոն Խաչատրյան, հետո անձը արդարացվեց։ Նման ձախողումների համար դա զգայուն թեմա է մեր ժողովրդի համար, մարդի 1-ը մնում է չբացահայտված, 10 սպանությունները մնում են չբացահայտված։ Զարգացած երկրներում հենց կոնկրետ այն մարմնի ղեկավարը, որը որ քնում էր, հրաժարական կտար, պարոն Խաչատրյան։ Ես ձեզ մի բան ասեմ, մենք շատ բարախիղճ ենք աշխատել, որ գործի նյութերին ծանոթանաք, կզգաք, որ ինչքան բարախիղ չենք աշխատել։ Վերաբուրակավորվեր կամ նոր քննության դնաճիլ են, որովհետև այդ, եթե դուք ասում եք, որ բացահայտվել, բայց սա դեն որոշում եք, բայց ինչ պետք է լինի այդ դեպքում։ Այն հարցը, որ դուք ինձ տալիս եք, արդեն դատախազության դաշտում է, ես կորեկտ չեմ համարում դատախազության դաշտին վերաբերող հարցերի վերաբերյալ մեկնաբանություններ տալ, ինձ թվում է ես չեմ դրա հասցեատերը։ Եվ նաև այստեղ խոսք գնաց։ Բայց մի հատ վերցրեք նայեք, էլի մեղադրական եզրակացությունը, որ այդքան ձեզ հետաքրքրում է, ինչ չի լսում։ Ոչ մի բան չապացուցվեց, վերցնենք նայեք հեքիաթի նման կարդանք, դա ինչ ամես տալու։ Ինչու է հեքիաթի նման, ապացույցները շարադրած են մեղադրական եզրակացությունը, ինչ վերցրեք նայեք։ Այդ ապացույցները ոչ մի ձև չհիմնավորվեց, որը որ նորություն ալինել է վստահության և որի մասին ժողովուրդը նաև մեր որ չեն կարդացել չգիտեմ։ Հազարավոր պարկուչների փոխելու տվյալները տեղյակ է։ Քրեական գործի նյութերը, ցուցմունքները փոխելու մասին տեղյակ է։ Բայց այդ անձը փոխած չի երկրից։ Չէ, ես անձանց մասին ոչ չեմ խոսում, փաստերի մասին եմ խոսում։ Մարտի 1-ի գործը Խաչատրյան, ի վերջո այսքան ժամանակ մարտի պաշտոնյանն է կան։ Եկեք միօր մարտի 1-ի գործով առանձին խոսենք, հա։ Դա ձեր ցույցը, նախքին պաշտոնյաններն ո՞ր են։ Օրինակ Արամ Հարությունյան, այսքան տարի դուք հակակորցոն կոմիտեի նախագահ, ի՞նչ որոշ չկա։ Արամ Հարությունյանը փախուստի մեջ է, հա, իդեպ նշեմ, որ Արամ Հարությունյանի գործը գտնվում է մեղադրական եզրակացությունով, դատարանով, հերակա վարույթով։ Բայց անձիկ չկան, Հասմիկ Պողոսյանը չկա, որ ուղարկվել է դատարան։ Հերակա վարույթով իրականացվելու է դատաքննություն։ Անձը չկա, մեզ պետք է, որ անձը լինի։ Դա էլ ասում եմ, քրեական դատավարության
օրենսգրքի փոփոխություններով հիմա հնարավորություն են ձեռված անձի բացակայությամբ իրականացնել դատաքննություն եւ հերրակա կարգով նրան դատապարտել բոլոր իրավական հետևանքներով։ Դա ինչ է տալու, այսինքն անձը դատապարտվեց, բայց ինքը չկա, ինքը ինչ որ մի երկրում իր հանգիստն է վայելում։ Այդ անձի ամբողջ գույքի վրա մեղադրանքի ողջ ծավալով դրվածը արգելանք, խոսքը եթե չեմ սխալվում, մոտ տասնյակ 14 միլիոն դոլար կաշարքի մասին էր, այնտեղ փողերի լվացում էլ կար, գոնե այդ գույքը մեղադրական դատավճռի դեպքում կվերադարձվի պետության։ Դա քրեական հետապնդում կա այս պահին։ Պարզ է նաև ընդրական հանցագործությունների նոր անդրադարձակ ներսում այդ քննությունը շատ երկար չեն տևում, ապա քանի տարի է գործը քննվում է։ Այդ ժամկետի մասին Որ գործի մասին եք դուք կոնկրետ ասում։ Չէ, ընդհանուր նայեք ոնց է։ Քրեական գործով ոչ միշտ է, հատկապես բազմածավալ, բազմադրված քրեական գործերով ոչ միշտ է, որ բոլոր դրվագները բացահայտվում են։ Ենթադրենք ունենք ընդրական ընդրակաշարքի դեպք, ինչ որ մարզում կամ համայնքում կամ որևէ այլ մի խոսքով ընտրակերտիկի դեպք ունենք, որոնց մի մասը բացահայտվում է, բայց կան տվյալներ, որ այդ գործընթացին մասնակցել են նաև այլ անձինք, որոնց դեպքը ինչու՞ չի բացահայտվում Արսենյանը։ Ոչ, ով ասում չի բացահայտում Մալիշկայի դեպքը։ Դուք էլ հետո տուն առաք, այդ գործին չեղավ։ Իմ տուն առնելը Մալիշկայի դեպքի հետ ի՞նչ կապ ունի։ Նախ ես տուն չեմ առել, ես իրենք շենք էին սարքում։ Հա, իրենքով, Նարեկ ջան։ Արսենյանները Մալիշկայի դեպքի հետ ի՞նչ կապ ունեն, որ դուք ասեք, ես ձեզ կասեմ։ Նա չէ, դուք դատավճիռ ունեք, որ նա հարցնում եմ, ասում եմ, նրանք չէին մասնակցություն։ Ես նման տվյալ չունեմ, քրեական գործով նման տվյալ չի եղել։ Ժամկետն շատ երկար չեն ծփում, եւ գալիս է մի դեպքի հասնում, երբ օրինակ բաղադրության ժամկետն է հասնում, այդ գործի քննությունը շատ երկար է։ Դուք գիտեք ինչ, բոլոր յուրաքանչյուր դեպքը պետք է առանձին ուսումնասիրի, գույցուն գործեր, որ դուք ճիշտ եք, որ կարող է որոշ չափով քննիչնել, ճանասիրություն չդրսևորել, բայց կան դեպքեր, երբ որ օբյեկտիվորեն է ձգվում ժամկետը։ Այդպես ընդհանուր ասել եք, ինչ այս ժամկետները ձգվում են, ուրեմն սա շատ վատ է։ Հա, վատ է ժամկետները, երբ որ ձգվում են։ Հանցանքի եւ դատավճռի միջև պետք է լինի շատ կարճ ժամանակ։ Դա բոլորս ենք հասկանում։ Պան Փաշինյանը գոհ է ձեր աշխատանքից, պան Խաչատրյան, վերջերս եկել էր կոմիտեի կազմավորման ամյակի ներմասնակցությամբ։ Այդ հարցի հասցեատերը ես չեմ։ Բայց եկել էր գնահատական մարտի 1-ի գործով Նիկոլ Փաշինյանի մասնակցության վերաբերյալ ի՞նչ բացահայտումներ կան, որովհետև անդիմադիրները պնդում են, որ նա է պատասխանատու, դրա համար չի բացահայտում։ Վերցրեք մեղադրական եզրակացությունը կարդացեք։ Լավ, այս մարտի 1-ին էլ նվիրված։ Չէ, մեկ այլ հարց տամ, որը ոչ միտեղ չկա, որ գնամ վերցնեմ կարդամ։ Արդյոք ձեր կարույց ուսումնասիրում է այս իշխանության ներկայացուցիչների հետ կապված ունեցվածքի ձեռքբերման գործեր, թե չէ։ Մեր կառույցը ուսումնասիրում է ամեն ինչ, անկախ դեմքերից, զբաղեցրած պաշտոններից, եւ այդ պաշտոնները զբաղեցնում են մի հատ իշխանական գործի անազգան տվել պան Խաչատրյան։ Մեկ, գոնե մեկ, մի հատ։ Օրինակ Արգիշտի Քյարեմյանի ունեցվածքի հետ կապած ուսումնասիրություն արել եք, ոնց է նրա քերին 32 միլիոն փոխանցել իրեն, կամ կինը 28 միլիոն օժի տա ունեցել, չգիտեմ, հարուստ այղել է։ Մեկ օրինակ էլ ես ասեմ, Ափի Դավոյանը, որը նստած էր ձեզ հարցերում։ Եկեք սենց պայմանավորվենք, եթե կա վարույթ իրականացնելու հիմք, վարույթ հարուցելու։ Ինչո՞ւ վարույթ ասեք։ Բոլոր դեպքերով վարույթ հարուցվում է։ Պարոն Խաչատրյան, վարույթ իրականացնելու հիմք չէ, մեկ օրինակ ասեմ, էլի ձեզ, որպես հակակորրուպցիոն կոմիտեի նախագահ Արփի Դավոյանը բնակարան է գնել 2021 թվականին, պաշտոնական թուղթը մենք ազգային ժողովրդին կստացել ենք, չի որ որևէ մաշկական։ Գնել է բնական, բայց ինքը բան է, պետությունից գումար է ստանում, որ վարձով է ապրում։ Մենք դիմել ենք ազգային ժողով եւ նրա անուն ազգանունը կա։ Հիմա սա արդյոք կոռուպցիա չէ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կարծում է, որ ձեր դինը հիմա վրա ուսումնասիրի, եթե ինչ որ անհամապատասխանություններ գտնի, կարծում եմ։ Պարոն Խաչատրյան, խնդրում եմ հիմա ասել անուններ, որոնց հետ կապված ուսումնասիրել եք ու պատասխան։ Մի հատ իշխանական գործի անուն ասեք, որ իմանանք, որ դուք հաստատում ոչ մեկը։ Ուզում եք անպայման, այո, մեկ անուն, մեկ այսօրվա իշխանությունների։ Ձեզ խորհուրդ կտամ,
բացեք վերջին 2 տարվա մեր հրապարակը։ Ես ամեն օր բացում եմ, պարոն Խաչատրյան, միակ իշխանական գործիչ չկա, այստեղ իշխանական գործիչ չկա։ Ոչ, հանկարծ չեք ասում։ Հանկարծ չեք։ Դուք ասեք, ես չեմ տեսել, իմ աչքից վրիպել է, դուք ասեք, պարոն Խաչատրյան, իմ աչքից վրիպել է, դուք ասեք, դուք տվեք այդ անունը։ Դուք բացեք մեր կայքը, ուսումնասիրեք, կտեսնեք եւ իշխանության ներկայացուցիչ, այսօրվա Չէ, իշխանության ներկայացուցիչ ասելով ինչ է։ Իշխանական գործիչ, մեկ Ես այդ մանրամասնությունը Դե դա է, ավշա։